Ուրեմն մենք եղեգնաձորում էլ, Բերդում էլ արձանագրեցինք հետևյալը, որ մարզահամալիրի կարիք ունենք, եղեգնաձորում ես խոստացա, երեկին Բերդը խոստացա, Սանոսյանը միատ գալավ գաղափար տվեց, հաշվի առնելով մոդուլային դպրոցների օրինակը, ասեց, որ մարզահամալիրի դիպային նախագիծը ասենք մարզային Եղեգնաձոր, Բերդ, Իջևան այդ քաղաքների համար, որտեղ լինի, որ նախ նախատեսված լինի եւ մեծահասակների եւ երեխաների համար, ասենք ֆիթնես կենտրոն եւ այլն, որի մեջ լինի լողավազան, պարտադիր եւ որը տենց եւ լողավազան, շամար, անպայման տրանսկամար, մի քանի մարզաձևի, մարզաձևերի համար ասում ենք համայնքային կենտրոն պետք է լինի, այդ մեր խորհրդային միության ժամանակ տեսածը, որ 10-ից հետո դուռը փակում են, այսպես, հա, հանկարծ ոչ մեկ մոտ չէ։ Բայց հիմա մարզահամալիրի գաղափարը ինքը կարա եւ ինտեգրվի դպրոց հետ, բայց առանձին ավելի բան է։ Այսինքն լողավազանը պարտադիր է 25 մետրանոց, ասենք 5 բան 5 շարքերով։ Հա, 5 լողավազան, ֆիթնես կենտրոն եւ այլն իհարկե պետք է միջի չէ հա քրթության նախարարության այդ սպորտի խորհրդակցել թե ինչ կոմպոնենտներ ունենա, բայց ինձ թվում է շատ լավ բան, որովհետև սա նախ բանի առողջ ապրելակերպի, առողջապահության եւ ընդհանրապես բոլոր ոլորտներում շատ լուրջ ներդրում է եւ անպայման պետք է անել։ Հիմա Բերդում խոստացան, Եղեգնաձորում խոստացան, Իջևանում տենց բանի առաջը ոլորտեղ նախատեսված է 100 աշակերտ, 144, այո, եւ այն նոյեմբերյանի էս երկրի քննարկիչների, եթե տրանսպորտն ապահովվի, չէ, նախ պետք է քննարկի, որ դովեղում ենքան երեխա ունի, որ պետք նոյեմբերանում են, նոյեմբերանի համար կկարծես դովեղում սամանամերձ գյուղում տուն կառուցելու համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը երիտասարդ ընտանիքին տալիս է 16 միլիոն դրամ, այսինքն վարկ տալիս բանկը 16 միլիոն դրամ, որը և տոկոսը և մարդումարը փակում է կառավարությունը, այսինքն եթե ձեր ասած երիտասարդները դովեղում հողամաս ունեն և տուն պիտի կառուցեն, ստեղ պայմանն ենա, որ պիտի նորմալ նախագիծ լինի և այլն, այդ ծրագրի մասին տեղյակ են ընդհանրապես մարդիկ, որ սահմանամերձ գյուղում երիտասարդ ընտանիքը ուզում է տուն կառուցի, 16 միլիոն վարկը բանկը տալիս է եւ մարգումարը եւ տոկոսը փակումա պետությունը, կառավարությունը, եթե ուզում է 16 միլիոնից ինքը իր կողմից ավել դրի, իր խնդիրն է, բայց 16 միլիոն դրամ է տալիս եւ այս դպրոցն է կառուցում, են որ այդ տունը կառուցեն, որ չմտածեն, բայց մեր երեխեքը որտեղ են դպրոց գնում, եւ երկրորդն է դենց են կանոն, որ այս դպրոցում կրթության մակարդակը լինի այնպիսի, ինչ որ Երևան քաղաքի կենտրոնի դպրոցում ապահով է թող մարդիկ վերցնել, 16 միլիոնը քիչ փող չի, բայց որ ասում եք աշխատանքի խնդիր, այսօր Հայաստանում ընդհակառակ աշխատուժի խնդիր կա, ամբողջ հանրապետությունում շինարարություն, այն 1.6 միլիարդից ու դենց է չէ, ո՞վ աշխատում, դա ժողովուրդը պետք է տեր, ժողովուրդը պետք է աշխատատեր չէ, էլ չեմ ասում պետական ինչ ծրագրեր, բացի սուբվենցիայից ծրագրեր, չէ, էս է իրականացում վերջը, նոր հիվանդանոց նա եւ այլն եւ այլն, այնպես որ այդ բանից աշխատանք էլ կա, փողել կա, պետք է նախաձեռնել, վերցնել, կառուցել, մի բան էլ ավելացնել, 16 միլիոնը ֆեյսբուքի չական կոլեկտիվը չի մտածում կամավորապես տալու մասին, 4-ը մենք ցուցիչը ցուցիչը ստալի պատասխանը կնիճա, խնդրում եմ քաջալը հիմա ունենք աշխատավարձն է կրկնապատկում ենք, այդ երիտասարդ ուսուցիչներն են այդ 16 միլիոնին իրանց ավելացած աշխատավարձով բաժանում։
Որեն դիմացի տները, որ երկասարդները պահուծ են, տեսարանը իրակիտական ապահովոց։ Ինդերից հետևում եմ, չում համիքոցները։ Հողը տակ երիտասարդ տանիքներին բնակարաններ կառուցել։ Գնացիք։ Պայմանով, որ շատ երեխեք են։ Չէ, սեսմիկ վիճակը լավ է։ Համայնք թող որոշ, կամ չէ, կառավարության։ Կվորոշ, համատեղ կվորոշ, շատ է։ Շնորհակալություն։